հիմա համաձայն ես հետս։ Ահ, Անդրե ջան, դուք իրոք հրաշք եք, մերսի։ Highland Whisky, հայկական լեռնաշխարհի անմոռանալի բուրմունք։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Որ լավ է, վիճակը նորմալ է։ Դու շփվում ես այդ աղջկա հետ։ Դե մենք գրվում ենք։ Սիրուն է։ Շատ։ Հանի ճան շատ համովա։ Մորացար թխվածքը բերես։ Երեք գիշեր անիս թխվածքը թխել։ Չեմ թխել, մամ։ Ոնց չես թխել, բալ։ Տենց չեմ թխել։ Հա, Արդ ջան։ Արամ ջան, դու առավոտվանից ուր ես։ Արմանի դատն է, դրսում եմ։ Ոնց թե։ Բա այդ տղեն ինձ ասում էր։ Ոչ մեկին չի ասել, խաբել է օրը։ Գժվել է այդ տղեն։ Բա հիմա ուրա։ Էդ եմ ասում, դատարանում է էլի։ Դատը փակ է, մարդ չեն թողում ներս։ Այսինքն չգիտես թե ներսում ինչա կատարվում։ Չէ, որտեղից։ Չգիտեմ։ Լավ, ես գալիս եմ։ Արդ գալիս ես, ինչ անես, ես ինչ եմ արել, որ միատել դու գաս։ Արամ ջան, դու Լիլիթին թողել դուրս ես եկել տնից։ Էդ ճիշտ չի, ապեր։ Հա, հեսա դատը կվերջանա, բայց նենց եմ ուզում ներս մտնեմ, ուղղակի չեն թողում ներս մտնեմ։ Բարզա։ Ինչ անեմ, կամ Դե նորից եմ ասում, արդ գալիս ես, ինչ անես։ Դե անհանգիստ եմ։ Լավ, մի հատ զանգի դուկյաժին, տես երբ կգա, էլի։ Ես ինչ իմանամ։ Ինչ խելքին փչում եմ, միանգամից անում եմ։ Ինձ որ մի բերան ասել, ես հետ եմ գնում։ Ես ինչ ես դուրս եկել։ Գնում եմ երախոս։ Համար գնա տուն, ասում ամբողջ գիշեր Ալեքսը մանա եկել, տղեկին կազմակերպելա չեն գտել, դու ասում ես գնում եմ երախոս գտնե։ Չէ, չեմ գնում։ Ախպեր գնա տուն, ասում եմ։ Ինչ անգնելու ես փողոցից փողոցը տերեխուն մանգաս։ Կգնամ հյուրանոցից հյուրանոց, կգնամ դրանց տուն, ամենտեղ կփնտրեմ, բայց երեխուս կգտնեմ։ Ես քեզ ասում եմ, տուն գնա։ Ու գնա ձանգը։ Հա։ Լիլ։ Հա, ի՞նչ ասում։ Արամ, հələ որ նորություն չկա։ Մի խոսքով ես գալիս եմ։ Դե սպասի էլի, գարաժը մի փակի, մի հատ զանգի տես Կյաժնուրա։ Կյաժը ճամփինա, Երևանա գալիս։ Դե լավ է։ Չեմ կարում գործի վրա կենտրոնանամ։ Համբերի էլի, Արդ ջան, թող Արմանը դուրս գա, ես քեզ կզանգեմ։ Լավ։ Կզանգեմ, Արդ, հանգիստ տեղի։ Պապա։ Լիլիթ։ Պապա։ Չի՞ ես լացում։ Ամաչում եմ։ Համեց աղջիկ ես քեզ, նույնց պահի, որ լատ չլինես։ Ես ուզում եմ քեզ հետ խոսել, քանի մամա չի եկել։ Ու ապի ես ուզում եմ միանգամից քեզ ասեմ։ Ես քեզ շատ եմ սիրում ու ես չեմ ուզեցել քեզ նեղացնեմ։ Կներես, եթե իմ ես գայլը քեզ ցավով պատճառել, բայց ես անկեղծ չեմ ուզեցել քեզ նեղացնել։
Եղ։ Հա։ Դե որ ստեղ եմ արդեն լավ է, էլի։ Հա, շատ լավ է, բայց իրանք ինչ ասացին, արդարացրեցին, հա։ Չէ, աղբեր, դատը հետաձգվեց մի շաբաթով։ Այսինքն, մյուս շաբաթը լինելու դատը։ Հա, աղբերս։ Մյուս շաբաթն էլ որոշումը կհրապարակի դատարանը։ Դե արի մի շաբաթ էլ սպասի։ Արման ջան, աղբերս կանցնի, այդքան մի խորացի ու վերջ։ Հա, բայց չի լինում անջատվել, բայց դե ինչ էլ լինի։ Մի շաբաթ եմ ձերը, դրանից հետո նոր կերև է։ Լավ կլինի, մի մտածի։ Հույս ունեմ։ Մանե։ Արամ ես ի՞նչ դեմքը։ Անհանգիստ եմ, արդ։ Լիլիթը զանգերից չի պատասխանում։ Դե ապեր կարող է քնածը։ Հա, կարող եմ։ Լավ, ես պիտի գնամ։ Հա, աղբեր, առանց ընել առավոտից հետս ես դու գնա։ Աղջկան մենակ ես թողել, ճիշտ չի, դու ես մեղավոր, Արման ջան։ Մար։ Իբր ինչի տենց արեցիր, բալ։ Դու այդ տղայի համար չէիր թխել։ Չէ։ Բամ համար։ Սրանից հետո էլ ոչ մի բան մա։ Թող չմտածի, որ ամեն անգամ հատուկ պատրաստվում ենք։ Չեմ հասկանում քեզ, բալ։ Դե մամ ջան, ես էլ ինձ չեմ հասկանում։ Ինչ եղավ հանկարծ։ Սիրուն աղջիկա։ Լսեցիր, սիրուն աղջիկ։ Խանդում ես, բալ։ Չէ մամ ջան, ինչ խանդել։ Ուղղակի հասկացա, որ ես իր կողքին տեղ չունեմ։ Ես չեմ նեղացել, ես պարզապես զարմացել եմ, որ մեր աղջիկը թքեց մեզ վրա, ընտանիքի վրա ու փախավ, ոչ վիճառը, ոչ ինձ, ոչ մորը, ոչ աղբորը։ Պապ, ես սիրում եմ Արամին, ուղղակի դուք հնարավորություն չտվեցիք Արամին, չուզեցիք ճանաչել։ Ես խոսել եմ այդ տղայի հետ ու հասկացել եմ, որ ինքը քեզ արժանի չի։ Պապ, բայց դու ոնց իմացար, ախր դու չուզեցիր ճանաչել։ Որովհետև աղջիկ ջան ամեն ծնող իր երեխայի համար ամենալավն է ուզում։ Բայց դու ինչ գիտես իմ համար ինչն է լավ ու ինչն է վատ։ Գիտեմ, աղջիկ ջան, դու իմ աղջիկն ես ու ես քեզ ամենալավն եմ ճանաչում։ Պապ, Արամը արժանի տղա է։ Դա համար էլ քեզ հյուրանոցն է բերել։ Կամանձիր, դու ինչ ես անում ես կողմերը։ Դե ասի գամ հետդ խոսամ էլի։ Ինչ կա խոսալու։ Գիտես էլի Կամանձիր, իմ ցավը գորնա։ Մենակ քո ցավը չի։ Որ ասիր մեկին գտել են, չդիմացա, շուտ քշե եկա։ Ինչ կա, դու տեսել ես, խոսացել ես հետը։ Մահացածա։ Մահացածա։ Դա։ Դա գորի մարմինը դեռ չենք տեսել։ Դրանց մոտ է, հա։ Չգիտեմ, դեռ ոչ մի բան չգիտեմ։ Լավ, Կամանձի, դե տես ինչ ես անում։ Արջան, դե ես գնացի աղբեր։ Եա։ Ո՞վ ես գնում։ Մերոնք անհամբեր ինձ են սպասում։ Հա, բա ո՞նց աղբերս, հասկանում եմ։ Դե կխոսանք։ Աբավոնց կխոսանք, աղբերս, երեկոյան հարմարացնը սարի։ Անպայման կգամ, աղբերս։ Կյաշ ջան, բա ուր հասար, աղբերս, երբ կգաս։ Դե արի, քեզ եմ սպասում։ Չէ, ոչ մի նորություն չկա։ Դե դատն են հետաձգել մի շաբաթով։ Լավ, դե արի կխոսանք։ Դե ասա դրա համար քեզ ես հյուրանոցը բերել, բայց դու հասկանում ես ում են հյուրանոց տանում։ Պապ, դու ինձ արդեն վիրավորում ես։ Ահա, հիմա ինքը ուր է, ինչի քո հետ չի։ Այսօր Արմանի դատն է ու ինքը գնացել է, որ մենակ չթողնի։ Իսկ քեզ կարելի է մենակ թողնել։ Պապ, դու շատ լավ հասկանում ես, որ դա տենց չի։ Արամը ինձ շատ է սիրում ու ինքը չտարա վերանստում, որովհետև գորի մաման այնտեղ ամնում ու մենակ չի։ Գորի մամա։ Հա, այդ կնոջ սիրտը վիրահատել են ու հիմա իրան խնամում են,
Ես էլ չգնացի, որովհետև եթե ինքը իմանա, որ ես Ալեքսի քույրն եմ, կարող է չդիմանա ու շատ ծանր տանի։ Միշտ էլ կարելի է պատճառաբանություններ գտնել, բայց կա մի փաստ. Կնոջը օջախ են տանում։ Այդ ես գիտեմ։ Ոչ, ուզում եմ, որ դու հասկանաս։ Եթե մի մարդ անընդհատ պատճառներ ա հորինում, դու այդ մարդու հետ չես կարող երկար ճանապարհ գնալ։ Հիմա չեմ հասկանում, այդ Գորի մաման ամբողջ կյանքում Արամի հետ ապրելու, թե Արամն է այդ տանն ապրելու, այ եթե ինքը իր տունն ունենար, այս խնդիրները չէր առաջանա։ Պա, տունը ժամանակի հարց է։ Բան չասեցի, որովհետև ես նեղվում եմ, որ իմ աղջիկը ցածարակ բաներ չի հասկանում, շատ եմ նեղվում։ Այս մամատա, ես իրան ուրիշ կորպուսի տեղ էի ասել, որ կարողանամ քեզ հետ գոնե մի քանի րոպե հանգիստ խոսել, գնա բացելա։ Վերա ջան, դու ինձ այնքան դեղ ես տալիս, աղջիկս։ Այդ բժշկի նշանակածն ա, պետք ա պարտադիր խմեք։ Բա Արամը ուր ա? Արամը զանգեց, ասեց հեսա կգա։ Գյուղից լուր կա, Անիի հետ խոսել եք։ Գորիցս լուր չկա։ Չէ, դեռ լուր չունենք։ Մերախ ես, իմ խեղջ երախին։ Ես հավատում եմ, որ գորը կգա, եկեք հույսներս չկորցնենք։ Իսկ իմ հույսը գնալով մարում ա։ Ես հասկանում եմ, որ ամեն անցնող օրվա հետ իր հետ գալու հնարավորությունը կչանում ա։ Ախր իմ երախին տենց բան չեր անի։ Չէ, իմ երախին իմ հանդեպ տենց չեր անի։ Ես պետք ա խմեք ու աշխատեք քնեք։ Ես չեմ ուզում քնեմ, ուզում եմ, որ սթափ լինեմ, ուզում եմ զգամ։ Նոր սիրտը զգում ա, ու հիմա զգում եք, չէ, որ գորը մաղջ ա։ Հենց վատն էլ էտ ա, որ ես էլ ոչ մի բան չեմ զգում, ոչ մի բան, քարացել ա, իրա բալին չի զգում։ Եկեք աղոթենք, ես տենց եմ անում, որ անորոշությունը ու ելք չկա։ Աղոթում եմ և ակնում եմ, սիրտս հանդարտվում, հոգիս խաղաղվում եմ։ Էլի դու հա։ Ես ինքան եմ գնալու գամ, միջե որ դու հասկանաս, որ ճիշտ բան չես անում։ Իա, լսի Էմին, ես ամեն ինչ ճիշտ եմ անում, ես սխալ բան չեմ անում։ Ուզածը ի՞նչ ա։ Իմ ուզածը լավ գիտես ինչ ա։ Ուր ա անգետ։ Չգիտեմ։ Ոնց չգիտեմ։ Ուր ա տարել Լիլիթին։ Էմին ջան, նորից եմ ասում, Լիլիթը երեխա չի, որ ինչ-որ մեկը իրան ինչ-որ տեղ տանի։ Դու ինձ Լիլիթի տեղն ասա։ Ապեր, չգիտեմ, չգիտեմ։ Լավ, ապեր, լսի քեզ ինչ եմ ասում։ Այստեղ հիմա մի հատ խորը շունչ քաշի ու ինձ մի ասա, թե ես ինչ անեմ, ու հիմա ուշադիր դու ինձ լսի։ Լիլիթը որ գնացել է, ուրեմն ինքն ա տենց ուզել, ու ոչ դու, ոչ Ալեքսը, ոչ էլ որևէ մեկը չի կարա երկու հասուն մարդու ասի, թե ինչ անեն ու ոնց անեն, պարզա քեզ Էմի։ Կարանք ասենք։ Է, կարաք ասեք, ասեք, բայց տեսակ անցած անգամ ձեր ասելուց հետո ինչ եղավ ու ուր գնացին։ Էմիլ, մարդիկ իրար սիրում են ու ուզում են, որ իրար հետ լինեն, ու արդեն իրար հետ են, դու ինչ ես իրար խառնվել, ապեր։ Լիլիթը սխալ մարդու հետ ա։ Իհա, իրոք, լսի, շատ ճիշտ մարդու հետ ա, որովհետև ինքն ա ընտրողը։ Ինքը չի հասկանում, թե ինչ ա անում։ Դու ոնց որ մի քիչ շատ ես ոգևորվել, այդ դու չես հասկանում, աղբերս, նենց որ գնա ու էլ չգաս,
Te ce կարողա հաջորդ անգամ ես ինձ չզսպեմ։ Լսի ապե։ Ե։ Էմի։ Ոնց որ ուրիշ տոնի մեջ մտար, հա։ Քեզ բան ասեցի։ Գնա ստեից ու էլ չգաս։ Եթե չես ուզում, որ քո համար վատ լինի։ Եթե ես Լիլիթին չգտա, քո համար է վատ լինելու։ Էմի։ Դու հենց հիմա խոսում ես իմ ընկերոջ կնոջ մասին։ Դու սխալ ես։ Լիլիթը Արամի կինն է։ Կինը։ Այսօր մետ երեխու պահով որ իմացա, հույսս լրիվ կտրեցի։ Կամանձիր, ես գնամ, դու մենակ թող ես գնամ, ախր գիտես է, որ կարամ։ Դու ծառայության մեջ չես։ Չէ, կամանձիր, կապ չունի։ Կապ ունի, չի լինի տղաճան, չէ։ Բայց… Բայց չկա։ Հա պետքա նորից կմտնեմ ծառայության։ Դե ծառայության մտնելուն դեմ չեմ, բայց ծառայությանը ստիպողաբար չպետքա լինի։ Ամեն մարդ պետքա այդ գիտակցության գա ու իր կամքով մտնի ծառայության։ Կամանձիր, բայց ախր մենք ծառայել ենք։ Դե երբ որ հայրենիքը ես վիճակում է, սահմաններում խաղաղ չի, ցանկալի է, որ մարդիկ ծառայեն, մեզ նվիրյալներ պետք են։ Հիմա ասում ես… Ես ոչ մի բան էլ չեմ ասում, ոչ մի բան չեմ ակնարկում։ Ուղղակի ասում եմ, ամեն մարդ ինքը պետք է իր որոշումը կայացնի։ Մենակ դա եմ ասում։ Կյաշ ջան։ Տավ ջան։ Ախպերս։ Եկել ես ցավդ տան։ Հա, Միշկա, ոնց ես, լավ չա։ Լավ, դու լավ հասար։ Հա, նորմալ։ Ես գիտեի, որ կյաժ անպայման գալու է, ինքը որ ասել է։ Մի բան արա, մի տեղ գտի տեղավորի թող քնի։ Ոնց ասես, կամանդիր, ես կյաժին տեղանքը կծանոթացնեմ։ Հա, հետո կհանդիպենք էլի։ Հա, կամանդիր ջան, լավոր կմնամ։ Հա, տեսնեմ գործերս ինչ ա լինում, ինչ եմ անում, նորություն լինի կապի մեջ կլինենք։ Եղավ, կամանդիր ջան։ Անամոտ։ Լավ, Ռոզի, երեխան մի նեղի։ Ես ինչ ես անում, ես ուր ենք հասել, ես ինչ ես անում, քեզ հետ, մեզ հետ, քեզ հետ եմ խոսում։ Ռոզի, վերջացրու։ Յա, ես եկար սկսեցիր թևերդ փռել պաշտպանել, իմ աղջկան, հարս են բերե հյուրանոց, հա Հայկ։ Լավ, սուս մնա, Ռոզի։ Սուս մնա, սուս մնացի, որ ստեղ հասանք, հասանք հյուրանոց։ Ուր է դի։ Լավ, Ռոզի։ Սուս, բերանս չպակես, բերանս պակեցիր, որ այսօրին հասանք։ Իսկ ուր է մեր չստացված փեսան, հմ։ Մամա, Արամը տանը չի։ Լսում ես ինչ ասում, ասում Արամը տանը չի։ Աղջիկ ջան, սա տունն է։ Եթե դու իմ աղջիկը չլինեիր, եթե ես քեզ դաստիարակած չլինեի, կմտածա երեխս չգիտի։ Սա տուն չի, սա հյուրանոց, աղջիկ ջան։ Անիմաստ է քո հետ վիճելը, մեկա դու քոնն ես պնդելու, ես գնացի։ Ես գնում եմ, աղջիկ ջան, այդ ես տանը քեզ ասում։ Արիք խոսենք։ Ոնց է։ Լավ է, դեղ եմ տվել քնելա։ Դե արի դուրս գանք, որ չխանգարենք, թող հանգիստ քնի։ Հանգիստ եղի։ Տեղերի ազդեցության տակ մինչև առավոտ կքնի։ Հայ Բելա ջան, ես քեզ այնքան շնորհակալ եմ։ Ինչի համար, Արամ ջան, սիրով եմ անում։ Ուտելու բան եմ բերել։ Լավ ես արել։ Միրգ ու քաղցրավենիք էլ եմ բերել, հետո տեսա, որ սուրճ չկա, սուրճ էլ բերեցի։ Այդ շատ լավ ես արել։ Պատրաստի ուտելիք եմ բերել, արի գնանք խոհանոց, մի բան կեր, երևի առավոտից բան չես կերել։ Կերել եմ, դիկին Անդրինեի հետ կերել ենք։
կապ չունի այդ առավոտյանը։ Ամ ջան, հիմա էլ դու ինչ ես գալու։ Հիմա չէ։ Դե քանի տիկին Ադրինը լավ չի ու կարիքն ունի չէ։ Ջան, ես քաշվում։ Չէ, Բելա ջան, ուրիշ պատճառ կա։ Ինչ։ Ամուսնացել եմ։ Ամուսնացել ես։ Ո՞նց թե ամուսնացել ես։ Ալեքս, պապ, ինչ կա, Լիլիթից նորություն ունես։ Ես Էմիլին ասել եմ, որ Արամին հետևի, հենց գնաց տուն իմանալու եմ Լիլիթը ուրա։ Պետք չի։ Ինչի պետք չի։ Պապ, ես Լիլիթին դրա մոտ չեմ թողնելու, դա բացառվում է։ Ես գիտեմ, թե Լիլիթը ուրա։ Գիտես։ Հա, գիտեմ, հենց նոր Լիլիթի մոտից եմ գալիս, մերը տել հիմա մոտնա։ Ու որտեղ է։ Հա, կասեմ, բայց դու ինձ պիտի խոսքտաս, որ դու քեզ անգից պիտի պահես։ Պապա, որտեղ է։ Հյուրանոցում։ Դրա հետ է։ Չնայած ինչ եմ ասում, դա ընկերների հետ է հիմա։ Այսինքն Լիլիթին տարել է հյուրանոց։ Հա, տղա ջան, նա ոչ տուն ունի, ոչ տեղ ունի։ Այ, վայ Լիլիթ։ Ես ինչ անթասի բուրս է գարդում։ Դե մի քուր սիրում է, սիրահարված է։ Քեր պարտավոր ենք հարգել նրա զգացմունքները։ Պապա, որ հյուրանոցում են։ Ալիթ, եթե դու տենց պիտի արձագանքես, ես քեզ ոչ մի բան չեմ ասի։ Հիմա ինչ, ասում ես մաման Լիլիթի հետ է։ Հա։ Լավ, ես հեսա մամայի հեռախոսով կգտնեմ հյուրանոցը։ Լսի, ես քեզ բան ասեցի։ Ասում եմ, ես քեզ արգելում եմ, ես քեզ արգելում եմ, քրոջդ վրա խոսես։ Պապ, ես չեմ հասկանում, դու Լիլիթի արածը ընդունում ես։ Չէ, չեմ ընդունում։ Բայց մյուս կողմից էլ չեմ կարա այդ երեխու զգացմունքները չհարգել։ Վերջապես հասկացի տղա ջան, նա հասուն մարդ է։ Ու եթե նա վերակացել դրա հետ գնացել է, ուրեմն մենք ենք մեղավոր։ Գողես։ Ինչից։ Զարկածը բուրշից։ Ամբողջ տունս խառնել ես իրար։ Մամ, լավ էլի։ Բան եմ ասում քեզ։ Ամուսնացել ես, ամուսին չունես։ Ամուսնացել ես, տուն չունես։ Բա դու դրան էիր արժանի։ Ես տենց աղջիկ եմ պահել մեծացրել, որ այսօր իմ աղջկան բերեն հյուրանոց, հա՞։ Դու կերեք եք իրար հետ փախել։ Նա մի գիշեր հետդ անցկացրել է ու փախել։ Մամ, ոչ ոք չի փախել։ Ու դու քո խոսքերով ինձ չես կարացավեցնես։ Բա ո՞նց անեմ, որ աչքերդ բացեն։ Ո՞նց անեմ, որ դու իրականությունը տեսնես։ Ես քեզ տենց եմ պահել մեծացրել, տենց եմ դաստիրակել։ Դու սրան էիր արժանի, որ քեզ բերեն հյուրանոց։ Դու տենց ընտանիքից ես դուրս եկել, որ այսօր քեզ այսքան էժանացրել ես ու հավասարվել անտուն մեկին։ Մամա, կլինի էլ բարչ ասես։ Ինչի հետաքրքրում, թե ինչ ա եղել, ինչ ա կատարվել։ Սխալ ճանապարից հետ կանգնելը մեծ հերոսություն ա։ Դու ինձ կներես։ Իսկ հիմա շորերդ հավաքի, գնում ենք տուն։ Ո՞նց ամուսնացել ես։ Հա, այդ մի քիչ խառը պատմությունը։ Այսինքն, տիկին Ադինեին բերել ես քո տուն, քո կնոջը տարել ուրիշ տուն։ Նախ էսին տունը չի, Բելա ջան, այս Գորի ու տիկին Ադինեի տունն է։ Ու հետո առայժմ չեմ ուզում, որ տիկին Ադինեն իմանա, որ ես ամուսնացել եմ։ Չես կարող երկար թաքցնել։ Չէ, չեմ էլ ուզում թաքցնեմ, դրա համար եմ ասում, առայժմ պետք չի, որ ինքը իմանա։ Հա, ուղղակի հիմա ինքին ինձ ճիշտ չի հասկանա, պահը չի։ Իսկ քո կինը չի կարող, դե նկատի ունեմ գալ խնամել է տիկին Ադրինեին։ Դե ես երկար չեմ կարող այստեղ մնալ, իսկ տիկին Ադրինեին երկարաժամկետ խնամ կհարկավոր։ Վելա ջան, մեծ սիրով կգա ու կխնամի, ուղղակի տիկին Ադրինեն չի ընդունի։ Ես մի քիչ բարդ պահը էլի, արի սրա մասին չխոսանք, լավ։ Լավ, ոնց կուզաս։ Մամա, ես չեմ պատրաստվում ոչ մի տեղ գալ։ Կգաս։ Որտեղ Արամը, այդտեղ էլ ես։ Իսկ որտեղ է Արամը։ Հեսա կգա։ Հեսա ուր կգա, հյուրանոց։ Դուք նույնիսկ գնալու տեղ չունեք։ Մամա, ինչ ես ուզում։ Ինչ եմ ուզում։ Խայտառակ եղանք։ Դու պատկերացնու՞մ ես մեր ծանոթներից մեկը հանկարծ իմանա, որ դու ամուսնացել ես մեկի հետ, ով տուն չունի։ Մամա, երբ որ դու ամուսնացել պապան ամեն ինչ ուներ։ Դու պապայիդ համեմատում ես Արամիդ հետ։ Մամա, Արամը մեծատառով մարդ է։ Արամը մեծատառով մարդ է։ Այո, Արամը մեծատառով մարդ է։ Ես քեզ այստեղ չեմ թողնելու։ Իսկ ես այստեղից ոչ մի տեղ չեմ գնալու։ Ես քո մայրն եմ։
ու քեզանից լավ գիտեմ քեզ ինչա պետք։